ֆրանկային քամ տարբեր է։ Ինքնատիպ ու խենթ։ Բարի ու հոգատար։ Հզոր ու հմայիչ։ Նորարար եւ ոգեշնչող։ Համարձակ ու գրավիչ։ Ցանկալի սմարթֆոն տարբերվող կանանց համար։ Xiaomi Redmi Note 13 Գնիր թիմից ամսական սկսած 2200 դրամից և ընտրիր նորավոջ ականջակալ կամ Smart ժամացույց Team Telecom Armenia Nestle ներկության յուրահատուկ խորհրդանիշ Գնիր Nestle շոկոլադե սալիկ և ստացիր հնարավորություն շահելու մրցանակներ արժեքներ, որոնք չեն ճանաչում ժամանակի և տարածության սահմաններ։ Հենց դրանք են դառնում դասական։ Հանճարեղ կոմպոզիտոր Արամ Խաչատրյան այն եզակիներից էր, ով ստեղծեց ազգային հիմքի վրա ստեղծագործությունները, որոնցով մենք հպարտանում ենք։ Նա ստեղծեց մեղեդի, որի ամեն նոտան լսված է հայկականությամբ և դասական է իր էությամբ։ Այդպիսի ստեղծագործություն է նաև հայկական կոնյակը։ Տարերի ավանդույթներ, համաշխարհային համբավ և բացառիկ բույր, որը 10 տարի անդադար ներծծվել է Արամ Խաչատրյանի անզուգական մեղեդիներով։ Այս երկու դասական արժեքները միաձուլվում են օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում, որը դառնում է դեսպան աշխարհին ներկայացնելով հայկական։ Լամինատի գովազդները տարբեր են, շատ տարբեր, բայց նոր տան առաջարկը լավագույնն է, 30% զեղչ ավելի քան 70 տեսակի լամինատի համար, հարվածակայուն, ջրակայուն, եվրոպական որակյալ լամինատ 30% զեղչով, նոր տուն, ձեր տան լամինատը մեզ մոտ է։ Կոդելակ Նեո, 4 հազի դեպքում, կոդելակ բրոնխո, թաց հազի դեպքում, կոդելակ, մասնագետ, ծանկացած հազի դեպքում։ Տեմպակինը պարունակում է երկու բաղադրիչ, առաջինը վերացնում է ցավը, երկրորդը թողնում է հանգստացնող ազդեցություն։ Տեմպալգին գլխացավի, ատամնացավի, մկանային ցավի և հոդացավի դեմ։ Որպեսզի հակաբիոտիկների բուժումը ճիշտ ընթանա, պետք է գործել առաջին իսկ օրվանից։ Linex Forte 2 միլիարդ օգտակար բակտերիաները կարգավորում են աղիների աշխատանքը և օգնում խուսափել փորլուծությունից։ Հավասարակշռությունը սկսվում է Linex Forte-ից։ Մեգա ֆուտբոլային շքերթը վերադառնում է Armenia TV-ի և Armenia Premium-ի եթեր։ Այս ամառ եվրոպական 24 երկրների լավագույն ֆուտբոլային հավաքականները մեկամիշ շարունակ Գերմանիայում պայքարելու են լավագույնի կոչման արժանանալու և բաղձալի գավաթը գլխավերևում պահելու համար։ Մեկ ամբողջ ամիս կատաղի ֆուտբոլ եվրոպական լավագույն ֆուտբոլային հավաքականների մատուցմամբ միայն մեր եթերում։ Բացառիկ ֆուտբոլային տոն, որի մեկնարկը կտրվի 2024 թվականի հունիսի 14-ին Մյունխենում և կավարտվի հուլիսի 14-ին Բեռլինի Օլիմպիա ստադիոնում։ Եվ այսպես, այս տարվա ֆուտբոլային գլխավոր իրադարձությունը ընտրեք միայն Armenia TV-ի և Armenia Premium-ի եթերում։ Samsung Galaxy A15 Super AMOLED էկրան, 8 միջուկանի հզոր պրոցեսոր, 3 տեսախցիկ, Super արագ լիցքավորում, ամսական սկսած 1560 դրամից, Ucom, նորը վերցնելու պահը հիմա է։